Ես եղել եմ դեպ բացակայել եմ մի քանի տարով Վանաձորից, բայց դա ինձ համար շատ դաժանակիր օրեր են եղել։ Ամեն առավոտ արթնացել եմ կարծես արցունքն աչքերիս, ուզեցի ցանկություն առաջացել տեսել իմ մայմեղը, Վանաձորի անտառները։ Դժվար է։ Չգիտեմ, միգուցե դա տարիքի հետ է կապված, բայց միևնույն է, ուր էլ գնացել ենք, ձգտել ենք վերադառնալ մեր քաղաքը, մեր տունը, մեր օրանը։ Վանաձորցու հայրենիքը Վանաձորն է, Վանաձորցին չի կարող խաղաղ ապրել, եթե պատուհանից դուրս է նայում և տեսնում է օտար բնություն։ Վանաձորցում պետք է շրջապատեն համակաղակացիները, ովքեր իրենց բարևով ու հոգատարությամբ լցնում են կյանքը։ Վանաձորը արվեստի ու արվեստագետների քաղաք է, ուր սիրո մեղեդին նվագում են ոչ միայն արվեստասեր տեղաբնակները, այլև արվեստածին քաղաքը։ Այո, քաղաքը նվագում է, իրար հաջորդող մայրամուտներն ու լուսաբացները սեր են երգում, սեր են տարածում ամենուր և յուրաքանչյուրի մեջ։ Վանաձորը հայոց աշխարհի սիրո քաղաքն է, սիրո մայրաքաղաքը, որը արվեստի ու արվեստագետների մեջ ուրիշ հոգի է դնում։ Վանաձորն ինքը արվեստների թանգարան է, որտեղ հաշտ ու համերաշխ ապրում են մարդիկ ու ամեն օր հյուրովի ոգեշնչվում, ամեն օր ավելի մեծ սիրով են սիրում իրենց օրրանը, որն անփոխարինելի արժեք է, առանց որի ապրել նշանակում է լինել անհայրենիք։ Շատ եմ սիրում, որովհետև ես ծնվել եմ երաժշտի ընտանիքում, հայրս դուդուկահար է, և ընդհանրապես մեր այդ դինաստիան դուդուկահարներ են բոլորը, և ես չեմ պատկերացնում առանց այդ երաժշտության, առանց իմ քաղաքի և առանց իմ ուսանողների, որովհետև այս քաղաքում, այս քաղաքը առանց արվեստի շատ տխուր կլիներ։ Տխուր, որովհետև մենք ունեցել ենք լավագույն երաժիշներ, որ միայն իրովականն է տվել, մենք ունեցել ենք Գուսան Զաքարյան, որը ոչ մեկի չեմ կարող նմանեցնել նրա երգերը, նա երգարվեստը, և փոքր հասակից հնչել է իմ ակազներին նրա երգը, նրա թառը, նրա ձայնը, նրա տղայի Ֆելիքսի երգը, Բելայի երգը, և ուզում եմ նաև ասել, որ ինձ երևի այն բախտավորներից եմ, որ ինձ հանձնարարվեց Գուսան Զաքարյանի երգերը անմահացնել, և ես դա արեցի։ Դա արեցի իմ հոր օգնությամբ, դա արեցի մեր ավագ ընկերների, երգիչների օգնությամբ, որոնք երգում են այդ երգը, դա արեցի իմ մանկական հիշողությունով, ինչքան որ ես հիշում եմ, հավաքեցինք, և ես դա արեցի, անմահացրեցի, գրեցի, նոտագրեցի, և պարտավոր եմ շարունակել հետազոտությունները, այսպես ասած։ Էլմիրա Կրոյանը ծնվել է Կիրովականում, երաժշտի ընտանիքում։ Դպրոցում սովորելուն զուգահեռ սովորել է երաժշտական դպրոցում, պարել Պիոներ դպրոցականների պալատի, քիմիագործների մշակութային պալատի պարի անսամբլերում։ Գերազանցությամբ ավարտել է երաժշտական դպրոցի դաշնամուրային բաժինը, ապա ընդունվել Կիրովականի Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանի նորաստեղծ ժողովրդիքների բաժին։ 1969-71 թվականներին աշխատել է Սպիտակի երաժշտական դպրոցում որպես կանոնի դասատու։ 1971 թվականից աշխատում է Թավրիզյանի անվան երաժշտական ուսումնարանում, այժմ Միան արվեստի պետական քոլեջում որպես կանոնի դասատու։ Ղեկավարում է ժողովրդիքների անսամբլը, ղեկավարել է երրորդ մշակույթի տան, ապա Կիրովականի ներքին գործերի բաժնի, Կիրովականի ճշգրիտ հաստոսների գործարանի ժողովրդիքների նվագախմբերը, Շահումյանի անվան կարիֆաբրիկայի երգի պարի անսամբլի գործիքային մասը։ 1986-90 թվականներին Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիայի ժողովրդական նվագարանների ամբիոնում անվանի կոմպոզիտոր Խաչատուր Ավետիսյանի և նույն ամբիոնի դասախոս ժողովրդական արտիստ պրոֆեսոր Անժելա Աթաբեկյանի դասարանում անցել է մասնագիտական որակավորման բարձրացման դասընթացներ։ 1990-92 թվականներին աշխատել է Հորովել երգի պարի անսամբլի երաժշտական մասի ղեկավար, 92-ից 97 թվականներին երաժշտության ամբիոնի ժողովրդիքների անսամբլի ղեկավար, 2008 թվականից Հայաստանի պատանի երաժիշտ կատարողների նոր անուններ ասոցիացիայի Վանաձորի մասնաճյուղի պատասխանատուն է, 2002-2004 թվականներին աշխատել է Վանաձորի մանկավարժական ինստիտուտի երաժշտության ամբիոնում որպես ժողովրդիքների անսամբլի ղեկավար, 2001 թվականից մինչև օրս աշխատում է Հորովել երգի պարի անսամբլում որպես երաժշտական մասի ղեկավար և դիրիժոր։ Բազմիցս արժանացել է պատվոգրերի և շնորհակալագրերի, 1987 թվականին պարգևատրվել է Սովետական միլիցիայի 70-ամյակին նվիրված ժողարվեստի ներքին գործերի նախարարության։
նախարարության աշխատակիցների համամիութենական երկրորդ փառատոնի դափնեկրի կրծքանշանով։ 2012 թվականին Հայաստանի Հանրապետության Մշակույթի նախարարության ոսկե մեդալով, 2010 թվականից նոտագրել և տպագրության է հանձնել Լորվա Մեծ Կուսան Զաքարյանի երգերի ժողովածուն, կազմված 31 երգից։ Կրոյանի անցած մասնագիտական ուղին այսօր թույլ է տալիս նրան խոստումնալից ճանապարհ հարթել եկող սերունդների համար, որոնց նախ պետք է բացահայտել, ապա նպաստել մասնագիտական աճին։ Սա Էլմիրա Կրոյանի պարտքն է իր քաղաքի առջև։ Վանաձորի նոր էջում պետք է հնչեն հարվեստագետների նոր անուններ, ովքեր պետք է դաստիարակվեն պատմություն ունեցող քաղաքի մեծերի փորձով ու գիտելիքներով։ Վանաձորի նոր էջում ես կգրեի մտած սերնդի դաստիարակության մասին, որոնք կապ ունեն արվեստի հետ, և ես ի հայտ պետք է բերեմ մեր Վանաձորի տաղանդավոր երեխաներին, ասեմ ասում, դա ուտեվ դա իմ ուղությունն է։ Այսպիսով յուրաքանչյուրն իր տեղում և իր չափով պետք է ծառայի Վանաձորին ու Վանաձորցուն, պետք է ծառայի սիրով ու նվիրումով, գալիքն ավելի պայծառ է լինելու այն պարզ պատճառով, որ հիմքերն ամուր են, ներկան օրհնված են նվիրյալներով, իսկ ապագան ապահով ձեռքերում է։